Ես չափազանց ուրախացած տիրոջով, որ դուք եւս խորհեցիք հոգալ ինձ համար, ինչպես որ արդեն հոգում էիք, բայց առիթ չէիք ունենում։ Կարիքի մեջ լինելու համար չեմ ասում այս բաները, որովհետեւ ես սովորել եմ գոհ լինել իմ ունեցածով։ Գիտեմ չքավորության մեջ ապրել, գիտեմ առատության մեջ ապրել, ամեն ինչում եւ ամեն բանի սովորել եմ, թե հագենալ, թե քաղցել, թե առատության, թե չքավորության։ Ամեն ինչ կարող եմ նրանով, որ զորացրեց ինձ։ Բայց լավ արեցիք, որ օգնեցիք ինձ նեղությանս մեջ։ Դուք էլ գիտեք, որ ով Ֆիլիպեցին էր, որ ավետարանի քարոզության սկզբում, երբ ես ելա Մակեդոնիայից, ոչ մի եկեղեցի մասնակից չեղավ ինձ տալու եւ առնելու հարցում ձեզանից բացի, որ 1-2 անգամ իմ պետքերի համար օգնություն ուղարկեցիք նաեւ Թեսաղոնիկե։ Ոչ թե նվերներ եմ փնտրում, այլ այն պտուղը, որ ավելանալու է ձեր հաշվին։ Իսկ ես ամեն ինչ ունեմ եւ առատության մեջ եմ, լիացած եմ այն ամենով, որ ստացա ձեզանից։ Իմ Աստված էլ ձեր բոլոր պետքերը փառավորապես կհոգա ըստ իր առատության, Քրիստոս Հիսուսի միջոցով, Աստուն եւ մեր Հորը, Փառք Հավիտյանս Հավիտենից, ամեն։ Պողոս Առաքյալի Ֆիլիպեցիներին ուղված նամակի 4-րդ գլխի 10-ից 20 համարներն էր, որ ընթերցեցի, եւ այստեղ երկու կարևոր ընդգծում, որ անում է Պողոս Առաքյալը։ Առաջինը այն օգնությունը, որ Ֆիլիպեցիները դրսևորել են իր նկատմամբ, եւ երկրորդը գոհություն, որը որ հայտնում է Պողոս Առաքյալը առհասարակ, ոչ միայն նրա համար, որ իրեն ինչ որ բան են տվել, այլ այն ամենի համար, ինքը ինչ որ ինքը ունի։ Այսինքն, իրականում շատ կարևոր է, երբ որ մարդ Պողոս Առաքյալի օրինակով գոհ է իր վիճակից, այն կարգավիճակից, որի մեջ որ ինքը կա գտնվում է։ Այսօր մեր կյանքը այնպիսին է, որ շատ ենք լսում բողոքներ, դժգոհություններ, չէ՞, մարդիկ ինչքան են դժգոհում, ինչքան են բողոքում, այս եսպես չի, այն մյուս բանը տեղում չի, եւ անընդհատ մենք առիթ ունենք ինչ որ բանից դժգոհելու եւ ինչ որ բանից բողոքելու։ Կներեք, բայց երբեմն այնպիսի իրավիճակ է, որ հոգնում ես այդ ամեն ինչից, հոգնում ես մարդկանց բողոքները լսել, հոգնում ես մարդկանց դժգոհությունները լսել, որովհետև այդ դժգոհությունն ու այդ բողոքները այն իրականությունն են, որի մեջ բոլորս ենք ապրում։ Ասենք, որևէ մեկս մեզանից հիմա որ սկսի բողոքել, կարծում եմ, որ դրա տեղը բոլորս գիտենք եւ կարող ենք եւ ունենք առիթ բողոքելու, որովհետև շատ ու շատ բաներ մեր կյանքում, մեր շուրջը այնպես չէ, ինչպես որ մենք կցանկանայինք կամ ինչպես որ մենք էինք պատկերացնում, եւ կարելի է բողոքել, բայց այդ բողոքը ինչքանով մեր կյանք ավելի լավն է դարձնում, սա էլ հարցի մյուս կողմն է։ Պողոս Առաքյալի այս օրինակը, որ ընթերցեցինք այս հատվածը, Պողոս Առաքյալի խոսքերը, վկայում են այն մասին, որ ինքը ինքնաբավ է։ Այս մարդը ինքնաբավ է եւ գոհ է այն ամենով, ինչ որ ինքը ունի։ Իսկ ինքնաբավ լինելու համար կարևոր պայմաններից մեկը սեփական ցանկությունները մինիմալի հասցնելն է, կամ հրաժարվել սեփական ցանկություններից։ Ես չեմ ասում բնական ցանկությունները զսպել կամ բնական ցանկություն, առհասարակ չեմ նկատի ունեմ, որ ցանկություններ չունենանք, բայց այդ ցանկություններն էլ պետք է կշռադատված լինեն եւ գիտակցված լինեն, թե չէ ինչ ասես, մենք չենք ցանկանում։ Ու եւ մոր մեր այդ բոլոր ցանկությունները կամ այդ ցանկությունների մի մասը չեն իրականանում, մենք սկսում ենք դժգոհել, բողոքել, որտեվ այդ ցանկությունից ավելի կարևոր է, երբ որ ամեն մարդ ինքն իրենն ունի, Աստուն ունի իր կյանքում, մնացած այնքան երկրորդական է։ Հետևաբար իսկական երջանկությունը ոչ թե շատ ցանկություններ ունենալն է եւ ամեն գնով պայքարել, որ այդ ցանկությունները իրականություն դառնան։ Իսկական երջանկությունը ընդհակառակը քչով գոհանալն է եւ այդ ցանկությունները մինիմալի հասցնելն է։ Ու մարդու խաղաղությունը, մարդու կյանքի ներդաշնակությունը ոչ թե այդ ցանկությունների կամ շատ ունեցածի մեջ է, կամ շատ ցանկությունների մեջ է, այլ իսկական խաղաղությունը այն ժամանակ, երբ որ մարդուն ուղղակի ոչինչ պետք չի։ Եթե մարդը տիրապետում է ինքն իրեն, իր կյանքին, եւ իր կյանքում ունի Աստծուն,
այդ մարդուն ուրիշ ինչ կարող է ստալ։ Այն ինչ որ այդ մարդուն ավելիով պետք է ինքը արդեն ունի։ Հետևաբար մենք այսօր այնքան շատ բան կարող ենք ցանկանալ։ Ու նաև երբեմն մենք չենք էլ գիտակցում, որ այդ բազմաթիվ ցանկությունները մեզ ավելի դժբախտացնում են, քան թե երջանկացնում։ Մյուս կարևոր բանը ինքնաբավ լինելու համար խուճապի չմատնվելն է։ Կան խնդիրներ, կլինեն դժվարություններ կյանքում, փորձություններ կլինեն։ Մարդիկ կան, որ հենց մի փոքր դժվարություն, մի փոքր փորձություն միանգամից հուսահատության գիրկն են ընկնում եւ հայտարարում են, որ վերջ, իրենց կյանքը վերջացած է, Աստված իրենց լքել է, Աստուն իրենք պետք չեն եւ այլն։ Թեկուզ դժվարությունների ու փորձությունների մեջ շատ կարևոր է փառք տալ Աստծուն։ Ինչպես որ Պողոս Արաքյալն այդ օրինակը, իր օրինակը բերում։ Եվ դժվարությունները տեսել, եւ բանտարկությունը տեսել, եւ սովը տեսել, բայց այդ ամեն ինչի մեջ միշտ փառաբանել է Աստծուն։ Երանի թե մենք էլ կարողանայինք այս օրինակը վերցնել եւ այս օրինակը մեզ համար դարձնել չափանիշ։ Փորձություններն էլ կարող ենք ընդունել Աստծո ձեռքից, այնպես չի որ փորձությունները Աստված է տալիս։ Այն փորձությունները, դժվարությունները, այսօր որ մենք մեր կյանքում ունենք, այդ մեր ստեղծածն է։ Մենք ենք դա մեր կյանքի համար ստեղծել ու առաջ բերել։ Աստված չի տվել մեզ, Աստված ոչ մեկի փորձություն չի տալիս, Աստված ոչ մեկի չի փորձում։ Բայց եթե լինում են փորձություններ, մենք պիտի կարողանանք այդ փորձությունները հաղթահարել, դրանց մեջ դրանց միջով անցնել եւ ավելի ուժեղանալ, ավելի զորանալ, եւ հավատքի մեջ, եւ սիրո մեջ, եւ հավատարմության մեջ, ոչ թե ավելի հուսահատվել, ասել, որ Աստված մեզանից երես է թեքել։ Եվ մյուս կարևոր բանը, ինքնաբավ լինելու համար այդ կամքի դրսևորումն է, սեփական կամքի դրսևորումը, երբ որ դու ընտրում ես Աստծո կամքը, եւ ինչ էլ որ լինում է քո կյանքում, փառք ես տալիս, ասում ես, որ ամեն ինչից ելք կա, ամեն իրավիճակից հնարավոր է հաղթանակած դուրս գալ, եթե իմ հետ Աստված է եւ եթե ես Աստծո ձեռքը բռնած քայլում եմ թեկուզ եւ այս դժվարությունների ու փորձությունների մեջ։ Մեր կյանքի մեծագույն իմաստությունը, հոգեվոր կյանքի համար մեծագույն իմաստությունը ամեն բան Աստծո ձեռքից ընդունելն է։ Եվ մարդիկ էս պարս, թեև գործնականում բարդա, բայց շատ պարս իրողությունը պիտի հասկանան, որ նույն երևույթին մենք կարող ենք տարբեր տեսանկյունից նայել։ Նույն, օրինակ ասենք, որևէ դժվարություն, որևէ փորձություն, որ մեր կյանքում լինում է, մենք կարող ենք դրան նայել, ասել, «Վայ, ես ինչ դժբախտ եմ ես»։ Եվ կարող ենք դրան նայել այնպես, որ փառք ասել, որ այսպես եղավ, կարար ավելի վատ լիներ։ Եվ փառք ասել, որ այդ փորձությունների դժվարությունների մեջ ես ինքս ինչ չկործրեցի, ես ինքս ինչ չդավաճանեցի։ Եվ փառք ասել, որ այդ փորձությունների մեջ ես կարողացա տոկալ, դիմանալ, պայքարել ու ավելի զորանալ եւ իմ հավատքի մեջ, եւ նաեւ իմ սիրո մեջ, հանդեպ Աստված եւ հանդեպ մարդիկ։ Իսկ գալով պարգևներին, որ Պողոս Արաքյալը նշում է այստեղ, որ Ֆիլիպեցիները իրենց պարգևները կամ իրենց օգնությունը փոխանցեցին Պողոս Արաքյալին, ինքը պարգևների չափին չի անդրադառնում, ինքը ավելի շատ անդրադառնում է այն սիրուն, որով այդ պարգևը տրվում, կապ չունի այդ պարգևի չափը, արժեքը, այդ պարգևի ամբողջ իմաստը այն սիրո մեջ է, որը որ դա արվում է։ Պողոս Արաքյալը այդ սիրո համար է ուրախ, երբ որ ասում է՝ դուք այդ պարգևը տվեցիք, բայց դա ձեր հոգևոր շահի համար էր, որտեվ այդ պարգևի մեջ դրսը պարգևը փոխանցելու, պարգևը դիմացինին տալու այդ գործողության մեջ մարդիկ սիրով են առաջնորդվում, այդ սերն է, որ իրենց հարստացնում է, այդ սերն է, որ իրենց հավատքի մեջ ավելի ամրացնում եւ զորացնում է։ Բայց մենք մարդիկս միշտ սիրում ենք դժգոհել, մեկ է, այդ մեր բնույթի մեջ, բնույթի անբաժանելի մասն է, մեր կյանքի բաղկացուցիչ մասն է։ Ինչպես ես արդեն նշեցի, որ շատ ենք սիրում բողոքել, շատ-շատ, բայց գիտեք ինչի ենք մենք բողոքում, այդ բողոքը մեր կյանքի ամենամեծ սխալն է։ Դժգոհությունը, բողոքը, տրտնջել, տրտնջալը, փնփնթալը, ինչքան է շատացել։
ու բոլորդ էլ կարող եք վկայել ու հաստատել, որ դրանից մեր կյանք ավելի լավը չի դառնում։ Ինչու? Որտեվ այդ բողոքել, այդ դժգոհելը մեր մարդկային կյանքում վկայում է, ինչ որ բան սխալ է։ Ես կասեի, մի քանի բան է սխալ։ Առաջին սխալը այն է, երբ որ մենք ճիշտ չենք պատկերացնում կամ ճիշտ չենք ընկալում դիմացինին։ Մենք սխալ ենք ընկալում մարդկանց։ Մեր բողոքելու պատճառներից մեկը դա է։ Ինչու, որովհետև մենք սկսում ենք մարդկանց հետ համեմատվել։ Այ, այս դիմացին, ասում ենք, ավելի լավ վիճակում է, ես այս ցավեր, այս դժվարություններ ունեմ, բայց այն իմ հարևանը կամ իմ դրացին կամ իմ ընկերը ավելի լավ վիճակում է։ Սա նշանակում է, որ մենք նախանձում ենք դիմացինի բարեկեցությանը, նախանձում ենք դիմացինի հաջողություններին, եւ արդյունքում մենք սկսում ենք այդ համեմատվելով ուրիշների հետ, առանց հասկանալ դիմացին ինչ դժվարություններ ունի։ Սա էլ ուրիշ հարց է, որ երբեմն մենք մեզ չենք տալիս, ոչ մեկ չգիտի այդ դիմացինի կյանքում ինչ կա, մենք կողքից կամ արտաքինից նայում ենք ու սկսում ենք դատողություններ անել։ Գիտեք, մի պարզ ճշմարտություն կա. Սիրեք այն կյանքը, որը դուք ինքներդ եք ձեր ձեռքով կառուցել, ինչի եք բողոքում։ Առհասարակ բարի նախանց հասկացողություն գոյություն չունի։ Եվ այդ մեր հորինած կեղծ ձևակերպումն է։ Բայց ամեն մեկս մեր կյանքի ընթացքում ինչ էլ որ ինչպեսին որ է մեր կյանքը, լավն է, վատն է, շատ ունենք, քիչ ունենք, բայց այդ մեր ստեղծածն է։ Բարի եղեք ձեր իսկ ստեղծած կյանքը ինքներդ սիրել եւ ընդունել։ Ինչ որ բան սխալ է, ինչ որ բան վատ է, փոխեք, բայց մի փոխեք, ոչ էլ համեմատվեք մեկ ուրիշի հետ։ Մյուս սխալը, որ մենք անում ենք, մենք սխալ ենք պատկերացում Աստծուն, սխալ ենք մտածում Աստծո մասին։ Որովհետև երբ որ հենց մի փոքր, ինչպես արդեն ընդգծեցի, մի փոքր դժվարություն ու փորձություն, մենք մտածում ենք, թե Աստված լքել է մեզ ու չի կատարում մեր խնդրանքը։ Ես ինչ դժբախտ եմ ես, Աստված իմ խնդրանքները էլ չի լսում, Աստված իմ խնդրանքները էլ չի կատարում։ Ու սկսում ենք կրկին բողոքել, կրկին դժգոհել։ Եվ մյուս կարևոր սխալը, մենք սխալ ենք պատկերացնում այն արժեքները, որոնք մեր կյանքի հիմքում պիտի գտնվեն, այն բարոյական արժեքները, դրանք էլ մենք սխալ ենք ընկալում, սխալ ենք պատկերացնում։ Մենք նյութ ավելի ենք կարևորում եւ մեր բարեկեցությունը, պաշտոնը, նյութը, հարստությունը, մենք սրանք ենք տեսնում մեր երջանկության, մեր ապահով կեցության հիմքում որպես կարևոր պայման։ Եթե մենք հույսներս դրել ենք սրա վրա կամ եթե մենք պատկերացնում ենք, որ այն պաշտոնը, որ բարձրացնեն ես երջանիկ կլինեմ, կամ մի քիչ ավելի աշխատավարձս բարձրանա, կամ մի քիչ ավելի շատ բան ունենամ, նյութական արժեքների մասին է խոսքս, ես ավելի երջանիկ կլինեմ, այդ հավատացեք ավելամեծ խապկանքն է մեր կյանքի։ Որտեվ նյութական արժեքների մասով մենք ինչքան ունենում ենք, միշտ մեր համար քիչ է, որտեվ մենք ագահ ենք, երբեք բավարարվել չկա։ Այսօր շատ հաճախ մարդիկ հարցնում են կամ ասում են, օրինակ, որևէ մեկը, որ ունի մեծ հարստություն ու ձգտում եք դա կրկնապատկել, հեռապատկել, հարցում են, թե ինչին է պետք։ Ես չգիտեմ, ինչին է պետք։ Միևնույն է, կա մի չափ, որ դրանից ավել, ես չեմ ասում, մարդիկ գնան աղքատության մեջ իրենց երջանիկ, դրա մասին չի խոսքը, ոչ մեկ էլ աղքատության մեջ, ցավերի մեջ իրեն երջանիկ չի զգում։ Բայց աղքատությունն ու ցավերն ու այդ փորձությունները դրանք հաղթահարելի են, եւ երջանկությունը ոչ թե դրանց մեջ է, այլ դրանք հաղթահարելու ճանապարհին է։ Այստեղ է մարդու երջանկությունը, այստեղ է մարդու խաղաղությունը, այստեղ է, որ մարդը վերագտնում է սերը, համբերատարությունը, նվիրումը եւ բոլոր այն բարոյական արժեքները, որոնց վրա պիտի կառուցված լինի մեր կյանքը։ Ուրեմն մենք ամենամեծ սխալները մեր կյանքի հետ է, որ դիմացինին հետ կապված, դիմացին նկատմամբ մենք սխալ ենք վարվում, Աստծո հանդեպ մենք սխալ ենք, եւ նաեւ արժեքների նկատմամբ, արժեքների ընտրության հարցում էլ մենք սխալ ենք։ Եվ դրա համար բողոքը, տրտընջելը, դժգոհելը մեր կյանքում միշտ կա, եւ դրանից մեր կյանքը շատ ավելի աղքատանում է, դրանից մեր կյանքը երբևէ չի փոխվում։ Իսկ գոհ լինել ունեցածով մեծագույն առաքինություն է, եւ դա կարևոր քրիստոնեական առաքինություն է։
մենք մի բաժակ ջրի արժեքը չգիտենք, բայց մենք մի դույլ ջուր ենք ուզում։ Մեզ դա ոչինչ, մեր կյանքում դա ոչինչ չի փոխի։ Եթե դու մի բաժակ ջրի արժեքը չգիտես, մի կտոր հացի արժեքը չգիտես, ավելին դու երբեք չես գնահատի։ Ավելիով դու ավելի երջանիկ երբեք չես լինի։ Իսկ գիտեք մենք ինչի մի բաժակ ջրի արժեքը չգիտենք կամ մի կտոր հացի արժեքը չգիտենք։ Որտեվ այդ մի բաժակ ջուրը մենք ոչ մեկի չենք տալիս, պահում ենք մեզ։ Այդ որ մենք սովոր ենք ընդամենը մի բաժակ ջուր, շատ փոքրիկ բան է։ Ինչ որ մեկին տալ, սիրով, նվիրումով, անկեղծորեն, այն ժամանակ մենք դրա արժեքը կհասկանանք։ Ու մեր ունեցածն էլ կկրկնապատկվի, մեր տվածն էլ կկրկնապատկվի, մեր ունեցածն էլ կկրկնապատկվի։ Քրիստոնեության մեջ իմաստը ունենալը չի, իմաստը տալն է։ Տալուց է, որ մեր ունեցածը բազմապատվում է։ Ինչ որ մեզ ենք պահում, դա միշտ տանում է աղքատացում և իր արժեքը կորցնում է։ Հետևաբար շատ ունենք, թե քիչ ունենք, ամեն մեկս ինչ որ մի կարգավիճակ ունենք, ամեն մեկս ինչ որ մի իրավիճակ ունենք, տարբեր ենք, բոլորս էլ տարբեր ենք, և մեր ընկալումներով, և մեր կարգավիճակով, մեր ունեցածով, մեր չունեցածով, բայց մարդը դրա իր ունեցածով չունեցածով չի արժևորվում կամ մարդուն այդպես չեն չափում։ Հա, այսօր շատ են այդպես դրսևորումներ, որ մարդը հարուստ է, պաշտոնյա է, ավելի այսպես այդ մարդու հետևից գնում են, փորձում են շփ, բայց իրականում դա այնքան դատարկ իրողություն է մեր կյանքում և ոչինչ չասող ըստ էության։ Մարդը բոլորովին այլ արժեք է։ Այդ նյութական իր ունեցած չունեցածով չի մարդը որոշվում, ով է կամ այդ մարդու հետ մենք ինչ հարաբերություններ պիտի կառուցենք։ Մարդու արժեքը շատ ավելի այն առաքելության մեջ է, որի մեջ ինքը որ կա։ Ու հեչ կարևոր չի, ես հոգևորական եմ, մեկ ուրիշը բժիշկ է, մեկը բանվոր է, ցանկացած մարդ կարող է եւ իրավունք ունի երջանիկ լինելու, եթե ինքը գոհ է այն ամենով, ինչը որ Աստված իրեն տվել է։ Շատ պարզ ճշմարտություն է, այնքան կարծում եմ բոլորն էլ դրա մասին գիտեն։ Ունեցածը պետք է գնահատես, չգնահատեցիր, դա էլ էս կորցնելու։ Մենք այսքանը շատ լավ գիտենք, սակայն գործնականում մենք հակառակն ենք անում, ինչը մեր կյանքի ամենամեծ դժբախտությունն է։